Բարո ձեզ, Factor TV-ի եթերում մենք զրուցում ենք ազգային ժողովի 40 բակցության անդամ Վահագն Հովակիմյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովակիմյան։ Այսօր խորհրդարան ընդունեց Հրաչ Թովմասյանի լիազորությունների կասեցման մասին քվեարկությամբ ընդունեց կասեցման մասին նախագիծը։ Հիմա գնդակը սամանդրական դատարանի դաշտում է։ Ըստ ձեզ այնտեղ պատրաստ են զոհաբերել Հրաչ Թովմասյանին։ Ճիշտ ասած, ես այդպես չէի գնահատի իրավիճակը զոհաբերել։ Դա մեն իրենք իրենց համոզմունքների եւ խղճի մտով պիտի որոշում կայացնեն։ Այսինքն դի գնահատեն իրավիճակը, գնահատեն այն, ինչ որ տեղի ա ունեցել եւ որոշում կայացնեն։ Իրավիճակը ո՞րն է, այսինքն իրավիճակը նաե որ եթե Հրաչ Թովմասյանը գնա երկրի համար լավ կլինի, իրենց համար լավ կլինի, ո՞րն է իրավիճակը։ Չէ, տեսեք, իրավիճակը այն է, որ այնինչի մասին ասում են, իրենք բոլորից լավ գիտեն։ Այսինքն այն, այնինչում, այսպես են, ճակերտավոր մեղադրվում է Հրաչ Թովմասյան, իրենք դրա մասին բոլորից լավ գիտեն, որովհետև իրենք դրա ականատեսն ու մասնակիցն են եղել այդ գործընթացի։ Հասկանում եք, իրենք նաև գիտեն այնինչ, որ հանրությունը չգիտի, բայց իրեն գիտեն Հրաչ Թովմասյանի գործունեության մասին կոնկրետ համանդրական դատարանի նախագահի պաշտոնում։ Ու իրեն պիտի որոշեն ուղղակի, իրեն գտնում են, որ Հայաստանի Հանրապետության համանդրական դատարանը այդպիսի նախագահ պիտի ունենա, թե չունենա։ Ու իրեն պիտի որոշեն, ու իրեն դա պիտի որոշեն ի վերջո փակ գաղտնի քվեարկությամբ, եթե դա էլ արձանագրեմ։ Բան հավակիման, այսպեսի մի վտանգ կա, ես խոսում եմ սահմանադրական դատարանի անդամի տեսանկյունից, ես իմ տեսակետը չեմ ասելու, այսպեսի մի վտանգ կա, ես քվեարկում եմ Հրաչ Թովմասյանի դեմ, հաջորդի ներդն է։ Այսպես ասեմ, եթե ինքը գիտի, որ հաջորդի իր հերթն է, այսինքն ինքը արժանի չի սահմանադրական դատարանի անդամ լինելու։ Ես Քոչյանի ժամանակ եմ նշանակվել կամ Սերսակյանի։ Ես դա եմ ասում, եթե ինքը գիտի, որ ինքը իր կենսագրությամբ եւ իր սկզբունքներով, արժեքներով հարի չի, միևնույն է, ինքը այդտեղ չի մնալու, տեսած, հանրություն չի անդուրշելու։ Հասկանում եք, այսինքն Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը պիտի լինի ամբասիր կենսագրությամբ իրավաբախկած ամբասիր կենսագրությամբ իրավաբաններից։ Հայաստանի Հանրապետությունը պիտի ունենա սահմանադրական դատարան, որի որոշումների լեգիտիմությունը կասկածի տակ չդրվի, այսինքն անկախ դրանց բովանդակությունից, անկախ թե ով շահիդ, ով տուժեց, որոշումը պիտի բոլորի համար լինի որպես ճշմարիտ, այսինքն օբյեկտիվ։ Պարոն Հովակիմյան, ինք կենսագրությունը ամբասիս չէ։ Եվ ես չեմ քվեարկում Հրաչ Թովմասյանի լիազորությունների դադարեցման օգտին։ Որն է ձեր հաջորդ քայլը։ Ես գիտեմ, որ ինչ քայլը ձեռնարկեք, դա անելու եք համանդրական դատարանի միջով, այսինքն ձեր որոշումները պետք է անցնեն իմ միջով։ Ինչպես եք դուք ինձ վերջով պաշտոն անկանելու։ Ես ասեմ, դուք սխալ գիտեք եւ լավ, եթե այդպես եք կարծում, լավ չեք ընթերցել Հայաստանի Հանրապետության համանդրությունը, համանդրական դատարանի մասին օրենքը։ Այսինքն, իսկ ես օրինակ ես համոզված եմ, որ համանդրական դատարանի անդամները պիտի որ լավ ընթերցած լինեն մեր օրենսդրությունը եւ գիտակցեն, որ այս, այսպես ասենք, ճգնաժամային իրավիճակը երկար չի կարող շարունակվել ու հանգուցալուծելու հաստատ, որտեղ չի կարող Հայաստանի Հանրապետությունը չունենալ լեգիտիմ համանդրական դատարան, չի կարող ասենք ուղղակի ունենալ մի համանդրական դատարան, որը ասենց ընթացիկ սպասարկում իրականացնի, բայց հենց խնդիր առաջանա հնչեղ գործերի քննության, բոլորը մտածեն, տեսնես այս անգամ ինչ շարժարիտներից են որոշում կայացնում, ասենք նախկիներին պաշտպանելու, թե ասենք թե իրենց վատ անցյալը պաշտպանելու կամ ներկա ինչ որ այլ շահադիտական նպատակներով։ Հասկանուք այս ցեցը ունի 20 տարվա պատմություն եւ պիտի դրա վերջը դրվի։ Արադ Միրզյան, ազգային ժողովի նախագահ, այսօր զարմացել է, որ ԲՀԿ-ն քաղաքական ուժ դնելով որևէ դիտքորոշում չի արտահայտել քվեարկությամբ, այսինքն չմասնակցեց նախագծի քվեարկությանը։ Ինչու էր ինքը այլի համար այդքան կարևոր ԲՀԿ-ի մասնակցությունը քվեարկությանը։
Տեսեք, իրականում այնպես չի, որ իմ քայլի համար դա սենց կարևոր չէ, այստեղ ուղղակի գիտեք, ավելի դա հանրության համար է կարևոր, դա ընտրողի համար է կարևոր, այսինքն երբ որ մենք ասում ենք, որ բոլորը պիտի կարծիք արտահայտեն, կողմես թե դեմ, այլ կերպ ասած, էլի դա է, այսինքն ի վերջո ասեք, որ հանրությունն էլ իմանա, մենք էլ այսպես ասած իմանանք, թե դուք ինչ մոտեցում ունեք, դա ամենը, դա առաջին հերթին հանրության համար է կարևոր, իսկ կարևոր մեզ համար շատ կարևոր է, որպեսզի հանրությունը միշտ իրազեկված լինի, դա այդ տեսանկյունով է։ Իսկ ձեզ հասկանալի են ԲՀԿ-ի փաստակները, թե ինչու են որոշել չմասնակցել քվեարկությանը։ Չմասնակցելը ոչ։ Տեսեք, եթե ասում ենք կիսատ հիմնավորումներ, նայեք, նախ այդ իրենց վերած փաստակները ըստ էության Տիկին Մակունցե իր ելույթով կարելի ասել հերքեց ամենամեղ ձևակերպումը, որ կարող եմ ասել այս դեպքում։ Հա, որովհետև ըստ էության Տիկին Մակունցե, երբ որ ներկայացրեց ինչա տեղի ունեցել, ակնհայտ դարձավ, որ եթե իրենք ցանկություն ունեին գործընթացին մասին, եթե իրենք տեքստի հետ խնդիր ունեին, ապա հենց ամենասկզբից տեղեկացնեն եւ կարող էին իրենց առաջարկները ներկայացնել, այսինքն ոչ թե գային, ասենք, քննարկման օրը, նոր ասեն մենք տեքստի հետ խնդիր ունենք, որովհետեւ իրենք նախ շրջանառություն դնելուց առաջ իրենք արդեն տեղեկացված են եղել, շրջանառություն դնելուց հետո իրենք հնարավորություն ունեին առաջարկներ ներկայացնելու, նույն է եղել այնտեղ խմբագրական փոփոխությունները, որոնք Լուսավոր Հայաստան խմբակցություններ առաջարկել։ Առաջարկել են հեղինակների կողմից, ընդունվել է դրա դեպքում խմբակցության եւ պետա իրավական հանձնաժողովում քննարկելիս ընդունվել է առաջարկներ, արվել է այդ փոփոխությունը, այսինքն եթե իրանք այդ էր իրենց մտահոգությունը, ու այս դեպքում ավելի նման ուղղակի տարակուսելի է, որ իրենք չեն կարողանում, որպեսզի հանրությունն իմանա իրենց կարծիքը, բայց ամեն դեպքում ամեն հասկանում քաղաքական ուժը դրա դեպքում ինքն է միշտ որոշում, թե այս կամ այն հարցի վերաբերյալ, այս կամ այն քաղաքական խնդրի վերաբերյալ ինչպիսի մոտեցում դրսևորի, եւ այդ բոլոր մոտեցումը, բոլոր քայլերը ազդում են իր հետագա վարկանիշի վրա, նկատում եմ, այ երբ որ գալիս է հաջորդ ընտրությունը, այդ ամեն ինչը այդ կուտակում, այսինքն քո 5 տարվա գործունեությունը կուտակում է այն վարկանիշը, որ դու ունենում ես հաջորդ ընտրություններում, լինի լավ, լինի վատ, այնպես որ եթե իրեն կարծում են, որ սա իրենց օգուտ բերեց, բարձրացրեց իրենց վարկանիշը, թող այդպես կարծեն, չէ՞։ Պարոն Նովակիմյան, ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը դիմել է գլխավոր դատախազություն, որպեսզի քրեա իրավական գնահատական տան Հրայր Թովմասյանի կողմից 2018 թվականին Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնին հասնելու ճանապարհին թույլ տված կոպտագույն օրինախախտումներին։ Դուք պաշտպանում եք այս նախաձեռնությունը։ Դեք պաշտպանել ասել, այսինքն ինքը դիմել է գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազություն պիտի գնահատական տա, այսինքն էսեղ պաշտպանը։ Այսինքն ինքն է տեսնում եք նման բան, որ Թովմասյանը այս պաշտոնին հասել է, այս խախտումը։ Այդ խնդրի մասին դեռ անցած տարի մարտին էինք մենք բարձրաձայնում, ուղղակի այդ հետո սկսվեց քայլարշավան, դրա համար այդպես մի տեսակ ցոր մնաց անտե, հա, հետին պլանն ու, բայց այնտեղ ինչի մասնա խոսքեմ, որպեսզի նաև հասկանալու լինի ինչի մասնա խոսքեմ։ Հրայր Թովմասյանը փաստորեն ամսի, եթե չեմ սխալվում, 1-ին, մարտի 1-ին, 2-ին կարծեմ, 1-ին կամ 2-ին ընտրվեց ՍԴ անդամ, և սահմանացու պահանջում էր, որպեսզի ինքը պատգամավորի մանդատը վայր դրած, ինքը հրաժարական վայր դրած լիներ, չէ, նույնիսկ ոչ, ընտրվելուց հետո, ընտրվելուց հետո ինքը պիտի վայր դներ, որպեսզի ստանձներ սահմանադրական դատարանի անդամի պարտականությունները, բայց դա տեղի չունեցավ, փոխարենը ամսի 2-ին կամ 3-ին, չէ՞, ինչ այդ անդամ եւ ազգային ժողովը պատկանում, ամսի 2-ին կամ 3-ին, հետո է իհարկե դա հարաբարակվել, որ հայտնա դարձել Արկայա Արաբաբյանի ԱԺ նախագահի ստորագրությամբ արձանագրություն մանդատից, պատգամավորի մանդատից զրկելու վերաբերյալ Հրայր Թովմասյանին,
Եվ սա այս դեպքում հենց տեսեք դա օգտագործել են այն գործիքը, որը որ սովորաբար օգտագործվում է, երբ որ падգամավոր օրինակ որ նախարարը նշանակում, ոնց են իրեն, այսինքն այստեղ ոչ թե ստակեցնենք, երբ որ Հրայր Թովմասյանը դարձել աստա դա ընդամենը ինքը Հրայր Թովմասյանին, Հրայր Թովմասյանին ստացվում է Հրայր Թովմասյանին զրկել են սահմանությունը խախտելու համար падգամական մանր, հասկանում եք, սահմանադրական դատարանի անդամ նոր ընտրվածին ման պագամ մանդատից զրկում է սահմանադրությունը խախտելու հիմքով, որտեղ անհամատեղությունն է խախտում հին խմբագրության սահմանության 95 հոդվածը, որտեղ այդ ժամանակ գործում է դեռևս հինի ասենց ասած կարգավորումը, այսինքն ինքը ինչ պետք աներ, պետք է առաջադրվել մանդատից, նոր առաջադրվել ստանդարտ, այսինքն ինքը պետք է ոչ առաջադրվել էր, ընտրվել էր, չէ, ինքը չէր ստանձնում պարտական, այնտեղ երթման եւ այլն, այսինքն պարտականը չէր ստանձնում, հրաժարականն էր ներկայացնում падգամավորի մանդատից, ասնում էր 7 օր, 7 օր անց ինքը արդեն իր հրաժարականը ընդունվում էր, ինքը զրկվում էր падգամական մանդատից, ասենք այդ հրաժարականի հիմքով զրկվում էր, դրանից հետո նոր ինքը ստանձնում էր սահմանադրական դատարանի դատավորի պարտականությունները, հիմի այս ամենը չի արվել, այլ ուիսկ ինչա մյուս ճանապարհ արվել, որովհետև եթե այս ճանապարհով գնային, Հրայր Թոմասյանը կկարողանար սահմանադրական դատարանի նախագահ դառնալ այլևս ապրիլի 9-ից հետո, նոր սահմանադրության, և նա պիտի պաշտոնավարեր 6 տարի, իսկ այս ամբողջ այդ այսպես ենք շուլերությունը, այդ ստերյոտիպ շուլերություն են արել, ինչու մի անգամից այդ ճանապարհով չգնացիք, որ իրան զրկեք, այսպես ասած նախ։ Տեսեք, տեսեք, նախ այս սա ուրիշ, տեսեք, հիմա տեսեք պրոցեդուրա է։ Սա ուրիշ պրոցեդուրա է, սա այլ բան է։ Հիմա ինչու ասենք այս խնդիրը, տեսեք, մենք ունենք մի իրավիճակ, երբ որ սահմանադրական դատարանի նախագահ կոնկրետ գործողություններ արել։ Մենք կամ այդ գործողություններին գնահատական ենք տալիս, կամ ոնց սենց անտեսում ենք, ճիշտ չէ անտեսելը, այսինքն դեպի դեպքում արելա գործողություն, այդ գործողությունը պիտի գնահատական տաս, այնել է արել, նրան էլ պիտի գնահատական տաս, կարա հարցազրույց տա եւ այդ հարցազրույցով քաղաքական այլևս տեսակետներ արտահայտի, դրան էլ պիտի գնահատական տաս, այսինքն այսեք ճիշտը հասկանալ է ինչ տեղի ունենում 10 դա գնահատական։ Պարոն Հովակիմյան, ինչու իմ քայլը սահմանադրական դատարանի ճգնաժամը չի հանգուցալուցում նախագահի, ԲԴԽ-ի եւ խորհրդարանի հետ պարզապես դատավորների թեկնածուներ առաջարկելու եւ ընտրելու։ Ես այսպես կասեմ, տեսեք, ամենա ճգնաժամի հանգուցալուցումը պիտի լինի այնպեսին, որ այն ոչ միայն լուծի այս պահին արկա սահմանադրական դատարանի խնդիրը, այլ նաև ապագա սահմանադրական դատարանի, նկատում ունեմ ինքը իր հիմքում չպետք ունենա որևէ խոցելի, որևէ խոցելու մազ անգամ, որը որ այսպես ենք մեր երազած այդ ամբասիջ սահմանադրական դատարանի վրա բիծ կգցի։ Ինչու՞ մասնակցել շատ կարևոր է։ Իրոք իրականում դա շատ կարևոր է, շատ կարևոր է, այսինքն կարևոր ապագայի համար, ներկայի, այ ձեր ասած ճանապարհը ներկայի հարցը միանշանակ լուծում է, բայց ես օրինակ համոզված չեմ, որ ապագայի հետ կապված վիճարկումներ չեն լինի կոնկրետ այդ ճանապարհի հետ կապված, այսինքն այսպես ասեմ 5 տարի հետո կամ Գրիգորյանի փաստարկը համոզի, տեսեք, ես ինչ ասում, ես ասում նույնիսկ 5, 6, 10 տարի հետո չլինի վիճարկումը, ասած այդ այսինքն պիտի լուծումներ լինեն այնպիսին, որ մեկը միշտ սահմանադրական դատարանի լեգիտիմության հարցը մեկը միշտ փակվի, եւ մենք ունենանք սահմանադրական դատարան, որ բոլորս համոզված ենք, որ լեգիտիմ է, որ իրենց որոշումը մեր համար, նոր ասում եմ, օրենք է, այսքան սահմանադրության 123-րդ հոդվածը լուծում չի այն ունենի, տեսեք, ես չեմ ասում լուծում, ես չեմ ասում լուծում չի, ես ասում այս բանի քննի լուծումը, բայց ես համոզված չեմ, որ այդ լուծմամբ մենք մի ինչ որ ռում չենք դնի ապագա սահմանադրական դատարանի տակ, որը որ ասենք 10 տարի հետո կարա պատի։
Իսկ նախագիծը, որով մտադրեք սոցիալական երաշխիքներ տալ սամարական դատարանի անդամներին, եթե նրանք հրաժարական ներկայացնեն, իր ճակատագիրը ինչ է? Ինքը առաջիկայում դա ժամկետ կար հոկտեմբերի 31-ը, մինչև եթե տվեցին։ Հա, առաջիկայում կգա խորհրդանք, կքննարկվի։ Պարոն Ավագիմյան, դուք ինչպես եք գնահատում ձեր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի որակումները Արփինե Հովհաննիսյանի հասցե։ Ես ինքս միշտ անձնական վիրավորանքներից միշտ ձեռնպայ եմ մնացել, նույնիսկ այն դեպքում, երբ որ դիմացինը դրան արժանի չի եղել եւ դիմացինը ինքը բազմիցս իր մրցակիցներին, հակառակորդներին անձնական որակումներ է տվել, նույնիսկ ես այսպես անարժաններին իրենց մակարդակին պատասխանելուց եմ ձեռնպայ մնացել, այսինքն ուղղակի պարոն Քոչարյանը ինքը ընթացքում մեկնաբանել է, ես ավելի չեմ ասում։ Ասենք անզգուշ է եղել, իրականում ուրիշ բան ուզեցել ասել։ Ինքը այս ընթացքում այդպես լրագրողներ դրությում ասել է, ես դա իր որոշումն, ասում եմ, ես ինքս նույնիսկ անարժաններին, որոնք արժանի չեն այդ հարգանքին, ես նույնիսկ նրանց նկատմամբ, նույնիսկ լրագրող ժամանակ հարգանք եմ դրսել։ Այսինքն չեք ասել, ինչ որ ասել է բանը Անդրանիկ Քոչարյանը։ Ես ճիշտ եմ կոնտեքստում, երբ որ ամբողջ կոնտեքստում ես լսում, ինքը ծաղրում է տվյալ դեպքում, այսինքն ինքը ուղղակի ծաղրում է, ինքը ուղղակի ծաղրում է, բայց դե իմի ես օրինակ այդպես չէի ծաղրի, այդպես ասեմ, էլի ես ավելի ուրիշ կերպ ծաղրի, կարող է որ հնարավորություն չէի տա նաև որպեսի դիմացի անարժանները լեզու, ասենց ասած, բացելու հնարավորություն ունենային։ Որտեղ այս դեպքում ասենք մարդիկ են ծլվում, որ ասենք իրենց ամբողջ կյանքում բացի դիմացինի անձնական վիրավորանքի, ասենք իրենք երբեք այդ արժեքների կրողը չեն, ինչի մասին խոսում են։ Հասկանա դե։ Պարոն Հովակիմյան, այսպես մի արձ, վերջին մեկ շաբաթվա ընթացքում երկրորդ անգամ Ռոբերտ Քոչարյանը տեղափոխվում է Հիվանդանոց Իզմիրյան կենտրոն։ Ես ուզում եմ հասկանալ, նրա պայմաններն են վատը, թե ինքը, այսպես ասած, առողջությունը սկսել է տեղի տալ։ Ո՞րն է ձեր կարծիքը։ Չորում եմ ասել, որովհետև դա ինձ թվում է կարող են միայն բժիշկները ասել եւ քրեակատողական ծառայության համապատասխան մարմինները։ Ես ուղղակի կարմիր թելով մի բան եմ տեսնում, որը որ արդեն գալիս է մայիսից, երբ որ գործը ուղարկեց դատարան եւ դատականից նշանակվեց, Քոչարյանի պաշտպանական թիմը ամեն ինչ, ամեն հնարավոր միջոցները փորձում է կիրառել, որպեսզի դատավարությունը, բուն դատաքննությունը չսկսվի։ Հարկերպ ասած, քրական գործի նյութերը չհրապարակվեն, այսինքն մարդիկ չսկսեն ընթերցել, թե ինչ այնտեղ գրած, ով ինչ ցուցում կա, թե որպեսի վկաները չգան դատարան, ցուցմունքները տան եւ այլ, այսինքն բուն դատաքննությունը չսկսվի, իրենք հնարավոր բոլոր միջոցները այդ ուղղությամբ կիրառում են։ Մի թե արդյոք այս եթե Քոչարյանի այցելությունները այդ ծրագրի մի մաս են եւ որնա։ Գիտենք, որ հոկտեմբերի 7-ին նշանակված է դատական նիստը, չէ՞։ Ապրենք, տեսնենք։ Իսկ եթե Քոչարյանի վիճակի չլինի մասնակցել դատավարությանը, դատավարությունը չի սկսել։ Իհարկե։ Առանց Ամբաստանյանի չի կարող դատավարություն տալ։ Հասկանալի, ձեր շնորհակալություն, պարոն Հովակիմյան։